Սիրելի հետևորդներ, ովքեր ինձ դիմում են, ում հետ ես աշխատել եմ, մաքրումներ եմ տարել, ովքեր ունեն, ընդհանրապես ովքեր ինձ դիմել են, ինչպես է հիմա իրանց գործերը։ Եկեք հարցնենք, ինչպես են իրենք իրենց զգում ինձ դիմելուց հետո։ Անձինք, ովքեր դիմել են ինձ։ Առաջի քարտը, որը որ խոսում է, մարդիկ, ովքեր ինձ դիմել են, ինձ հարգում են, իրականում հասկանալով, որ դու մասնագետ ես և ոչ միայն ճանաչված ես, որովհետև ունեմ արդյունքներ և մարդիկ դա տեսնում են։ Սկսենք դրանից, հա։ Շատ հետաքրքիր քարտեր է դուրս գալիս։ Այ վստահելու քարտերն է դուրս գալիս։ Անձի ում կարող են դիմել, ինչպես է հիմա նրանց գործերը։ Որ դրսից է դիմել, որը որ այստեղից Հայաստանից է դիմել, բավականին մեծ վստահություն կա մասնագետի հանդեպ և ինչ որ անձի կարող է ամուսինը հետ եկած լինի, հա, մաքրումներից հետո, մարդիկ, ովքեր որ ներկա դրությամբ գնացել են այստեղից, ճիշտ դասավորել իրենց կյանքը, ամուսնացել են, նու վատ չէ։ Էլ ինչպես են զգում հիմա այն մարդիկ իրենց, ինչ է կատարվում իրենց կյանքում ինձ դիմելուց հետո, կոմֆորտի հետ է կապված, տեսնում եք, ովքեր չեն ցանկանում անգամ ինձ բաց թողնել, որպես մասնագետ հասկանալով, որ, հա, այսինքն, եթե դու չգնահատես քեզ, քեզ ոնց կգնահատեն, դե արդեն այստեղ խոսում է, հա, գնահատելու մասին, մենք չենք ցանկանում ձեզ բաց թողել, շատ հետաքրքիր է։ Էլ ինչպես են իրենք իրենց զգում, բավականին շատ մարդիկ զարմացած են ակտիվությունից իմ, տեսնում եք, սիրո հետ է կապված, ստեղծագործական տաղանդի, պոտենցիալի հետ, որոնք նրանք իրենց մեջ բացել են, հոգևոր արժեքներ են ձեռք բերում և մարդիկ կան բիզնեսի հետ, գործերը դեպի լավ է գնում, տեսնում եք, էլ ինչ ֆանտազիաները իրենց և այլն, ամեն ինչ լավ է այն մարդկանց մոտ, ովքեր դիմել են ինձ։ Եկեք նորից հարց ուղղենք, էլ ես ինչ ասեմ, ուզում եի հարցնել, արդյոք նրանք վստահում են ինձ, այո, և հասկանում են, որ ինձ տրված է ուժեր, ինքներդ եք տեսնում։